Ողջույն սիրելիներս, ինչպե՞ս եք։ Հուսով եմ, որ լավ եք ու ցանկանում եմ, որ միշտ լավ լինեք։ Այսօր Մանանիկը գալու է իմ եղունգները գեղեցկացնի եւ իհարկե միգուցե Նելին էլ կմիանա մեզ, եթե իհարկե զբաղված չլինի։ Դրա իսկ պատճառով որոշեցի ձուկ պատրաստել, որովհետեւ գիտեմ, որ Նելին շատ է սիրում ձուկ, եւ իհարկե համ դուք միանաք մեզ, համ էլ մենք միանանք ձեզ, ընդհանուր մի փոքրիկ վլոգ նկարենք։ Եթե նկատեք, տեսնեք, մենք էլ չունենք բազմոց։ Իրականում մեր բազմոցը մեզ լքել է, քանի որ որոշել էի փոխել, դե եթե որոշել ենք, պետք է անենք, ճիշտ է։ Էնպես որ առայժմս բազմոց չունենք, բայց բազմոցը պատվիրած է, սպասում ենք, երբ մեզ կառաքեն մեր բազմոցը։ Այնպես որ հələ որ այս վիճակում ենք մենք գտնվում, բայց դե ոչինչ, նստելու տեղ ունենք, չենք բողոքում։ Այստեղ Արմենին խնդրել եմ, որ ձուկիկը մաքրի։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ, ոնց եք։ Так, так։ Այո, մի հատ կտամ, մեծը չէ երևի։ Վայրկյան։ Մեկ էլ սալֆետկա տաս։ Մեկ էլ սալֆետկա պոկեմ տամ։ Ես իր ասիստենտն եմ, բժիշկի ասիստենտն եմ, ասես լավ է։ Երկու հատ գցի տեղը։ Սպես։ Երկու հատ պոկի տեղը, երկու հատ տեղը։ Էդի եկա քեզ։ Եկա քեզ, էդի գնացի։ Էդի գնաց։ Դա ոչինչ, դրանով ուրիշ բան կանենք։ Դե գիտեք ինչ, մի ձեռքով շատ դժվար է համ նկարել, համ գործ անել, ասիստենտ ընդհանրապես մի գործ է անում, ոչ թե մի քանի գործ, բայց դե ոչինչ։ Հիմա դու իմ հետ համաձայն ես, որ այս ձուկը 3 կիլոյից ավել է։ Չէ։ Մենք ոնց է, ինչ են ասում, կռիվ էինք անում իրար հետ, որոշում ենք այս ձուկը քանի կիլո է։ Այս ցույց տամ որևէ, բավականին մեծ ձուկ է։ Բայց պարզվեց, որ 2 կիլո 970 գրամ։ Հենց որ 3 կիլո չկա իրոք։ Առնելուց ասում եմ թարմ է, ասում է հա, այն մյուս ձուկ, մի հատ մյուսն էր ուզում տար ինձի։ Ասի հələ մի հատ խռիկները ցույց տուր, այն իր ուզած, որ այդ ձուկն էր ուզում տար, խռիկները բացեց, մուգացել էր, ասի չէ, այն մյուսը ցույց տուր, այն մյուսը լավ էր, ասի տեսար, փորձ ունեմ, սկսավ ծիծաղալ, ուզում էր մի քիչ թարմը ծախեր վրես։ Բա, բա։ Շուտվանից սենց մեծ ձուկ չէինք առնում, միշտ կտորներով էինք առնում։ Ահագին վախտա, սենց մեծ ձուկ։